Մեր գյուղի երիտասարդ է, 20 տարեկան է։ Ընդամենը 2 ամիս էր մնում, որ զորացրվեր։ Շատ մարդկային էր եւ իր մասին սխրանքները, որ պատմում են այսօր մենք, իմանում ենք, ուղղակի ցնցում եմ ես բոլորիս։ Իմանում են, որ մարդնչող տղաները 3 օր հաց չունեն իրենց մոտ։ Մատաղիսի դիրքերում շատերը չեն գնում այդ քայլին, բայց կորը գնում այդ քայլին եւ սպաներից մեկի հետ ինչ մայոր ազգանա, չգիտեմ ճիշտ ասած, հաց է հասցնում զինվորներին։ Եվ վերջին անգամ խոսում է ծնող մոր հետ, հացը տալուց հետո։ Հետ դառնալու ճանապարհին դեպքը պատահում է։ Այսինքն ինքը հացը հասցրեց տղերքին, իր արյան գնով։ Երբ է եղել դեպքը։ Երեք չէ, մի սուրը, զինադադարից կես ժամ առաջ։ Եթե 12-ին զինադադարն է, դեպքը տեղի է ունեցել 11:20 րոպե, մոտ 40 րոպե առաջ։ Մայրը մեր դպրոցի ուսուցչուհիներից է, երաժշտության ուսուցչուհի է, երիտասարդ։ Հայրը արեստավոր է, ծնողները, ծնող հայրը և եղբայրը մի Ռուսաստանում էին, մենք տեղեկացրինք և իրանք եկան։ Ինքը բարդանում ենք ուղղակի իրանով, իր հերոսությունով, մենք բոլորս ենք բարդանում։ Այս 4 օրը, ասենք իր մասին շատ լավ բաներ են ասել, որ եզակի երեխեքից մեկն է եղել, որ ինքն ռիսկ արել, որ պոստեր բարձրանա Հաստանի, բացի իրանից ոչ մեկ չի գնաց, ասենք ոչ մի բան հաշվի չի առել, ասենք նման տղեն ու մնացած բոլորն էլ հերոսներ են։ Շատ հանգիստ բնավորություն ուներ, կիրթ, խելոք, շնորհքով, չեմ կարող արտահայտել ինձ ձևի, բայց շատ դժվար էր։ 12 տարի վերջի արդենք սովորել, միշտ իրար հասել ենք ամեն պահի։